առաջի հարցի հետ կապված ընտրակաշառքով գործեր են, քրեական գործեր են նախատեսված, հարուցված, եւ ես էլի ինձ համար շատ վրդովեցուցիչ փաստ է, որ օրինակ 21 թվականից հետո ընտրակաշառքով հարուցված գործերով մեղադրյալներից ոչ մեկը այս պահի դրությամբ բանտում չի, իսկ բանտ էլ չեն էլ նստել։ Ես ասում եմ, որ բոլորը պետքա մինչև հաջորդ ընտրությունների արդյունքների ամփոփման օրը անցկացնեն բանտում։ Հակառակ դեպքում նշանակում է մեր դատաիրավական համակարգը կանաչ լույս է տալիս ընտրակաշառք բաժանողներին։ Չի կարող այդպիսի բան լինել, եւ մենք նախորդող շրջանին էլ պետք է անդրադառնանք, ինչի է տենց եղել։ Պետք է ի վերջո, մենք չենք էլ հետաքրքրվել մինչև այս պահը այդ թեմայով, բայց հիմա դա արդեն քաղաքական հարց է։ Պետք է հասկանանք ով, ում, ինչի համար, ինչի է գործը կարճել, ինչ հիմնավորումներով են այդ գործերը կարճվել, ինչի ազատազրկման չեն դատապարտվել։ Իսկ ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, ի վերջո նաև բաներ են եղել, չէ, սոցիոլոգիական հարցումներ են եղել բավականին վստահելի, եւ պետք է այդ ընտրակաշառքի համակարգը էքստրապոլացնել, եւ այդտեղից է իմ եզրակացությունը։ Նրանք, ովքեր իսկ որևէ մեկին բանտ նստացնելու համար պետք է ապացուցվի մեղքը, ոնց կարող ենք մենք ենթադրաբար տեսական ընտրակաշառք տվածին կամ տեսական ընտրակաշառք վերցնողին ենթարկել պատասխանատվության։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, երեկ ես անդրադարձել եմ նաև այդ թեմային։ Ես ասում եմ, քանի դեռ ազգային ժողովում ընդդիմությունը դրոշները դրած պահում է, այդ բերելու այդպիսի արձագանքները, եւ դա կապ չունի իրական կյանքի հետ։ Եւ ամեն ինչը պետք է նայել այս տրամաբանությամբ։ Երեկ ամբիոնից ես շատ հստակ ասել եմ։ Շնորհակալություն։ Մի բան կա, ո՞րն էր հիմնական հարցը։ Չէ, իհարկե, դե, դժգոհ են, իհարկե դժգոհ են, բայց ասում եմ, որ 70%-ը քվեարկել է ընտրակաշառքով։ Կարող է դժգոհը քվեարկել է նաև ընտրակաշառքով։ 70%-ը նրանք չեն, որ համ դժգոհ են, համ ընտրակաշառք են վերցնում։ 70%-ը նրանք են, ովքեր ընտրակաշառքով, գիտեք ինչ, ընտրակաշառքը չի, հանցակազմը չի դնում այդ բանը, բացատրությունը, գոհ ես, թե դժգոհ ես։ Ընտրակաշառքով ես քվեարկե ընտրակաշառքով, ուզում ես գոհ եղի, ուզում ես դժգոհ եղի, ուզում ես երջանիկ եղի, ուզում ես դժբախտ եղի, ընտրակաշառքով քվեարկող, ընտրակաշառքով քվեարկող է։ Գոհ ա, թե դժգոհ ա։ Եկեք դիալոգի չենք վերածում, հարգելի լրագրողներ։ Սա բրիֆինգ է, եթե հարցազրույցի ցանկություն գրավոր դիմում կդիտարկեք։ Ես այդ հարցին էլ երեկ արձագանքեցի։ Էդ ում ձայներն, որ ասում են, իշխանությունը ձայներ ա կեղծել, էդ ում ձայներն են կեղծել։ Ասում եմ, այդ մարդիկ թող հրապարակ գային, ասեին, կեղծել ենք մեր ձայները։ Մի հոգի հացադուլ էր անում, էն էլ երեկ դադարեցրեց։